2020 թվականի 44 սորյա պատերազմի հարվածը առաջին հերթին իր վրա ընդունեց մեր բանակը։ Գլուխ խոնարելով մեր բոլոր զոհերի, մեր բոլոր հերոսների առաջ պիտի արձանագրեմ, որ 44 սորյա պատերազմի հանգամանքները պարզաբանելը հանրային հստակ և աներկբար պահանջ է։ Արդեն իսկ պայմանավորվել ենք, այսինքն խոսել ենք դրա մասին, որ պատերազմի հանգամանքները ուսումնասիրելու համար ազգային ժողովում կստեղծվի քննիչ հանձնաժողով։ Այս առումով պիտի ընդգծեմ, ինչպես արտախորհրդանական ուժերի ներկայացուցիչների, այնպես էլ պատերազմի զոհերի և գտնվելու վայրը անհայտ անձանց հարազատների ներկայացուցիչներին հանձնաժողովի աշխատանքներում ներգրավելու կարևորությունը։ Նաև ուզում եմ ընդգծել, որ 44-օրյա պատերազմների հանգամանքներ ասելով պետք չի նկատի ունենալ միայն ռազմական ասպեկտը։ Հարց ունի բազմաթիվ շերտեր, արտաքին քաղաքականից մինչև սոցիալ հոգեբանական։ Այնուամենայնիվ, պիտի ընդգծեմ, որ նոյեմբերի 9-ից հետո մեր կարևորագույն անելիքներից մեկը կա և մնում է մեր բանակի զինված ուժերի բարեփոխումները ու արդիականությունը։ Պիտի նաև ընդգծեմ, որ բանակի բարեփոխումների մեր օրակարգը որոշ ուժեր փորձում են ներկայացնել որպես վկայություն ագրեսիվ քաղաքականություն որդեգրելու, պատերազմ սկսելու մեր մտադրության կամ որոշման։ Սա որևէ կապ չունի իրականության հետ, որովհետև Հայաստանի Հանրապետությունը, ինչպես ցանկացած խաղաղասեր պետություն, զինված ուժերը զարգացնելու և վերափոխելու է ոչ թե ագրեսիայի, այլ ագրեսիայից պաշտպանվելու, սեփական ինքնիշխանությունը պաշտպանելու լեգիտիմ և սահմանադրական նպատակով։ Զինված ուժերի բնագավառում կառավարության նպատակն է իրականացնել շարունակական բարեփոխումներ, որոնք կապահովեն զինված ուժերի կողմից սահմանադրական առաքելության կատարումը։